Կիրակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող հումքի մասով մաքսատուրքից ազատման արտոնության տրամադրելու։ Հարցն այն է, որ Եվրասիական Ցեսական Միության անդամակցության շրջանակներում երկիրը, որ եթե հայտարարել է տնտեսության որևէ ոլորտ որպես գիրակա, կարող է իրավունք ունի ներկայացնելու արտոնություններ այն ընկերություններին, որոնց կողմից ներմուծվող տեխնոլոգիական սարքավորումները կամ հումքը չի արտադրվում Եվրասիական Ցեսական Միության տարածքում, բայց կարևոր է իր տնտեսության առաջընթացի ապահովման համար։ Ըստ այդմ ներկայացվող նախագիծը վերաբերում է թեթև արդյունաբերության ոլորտում գործող նանման սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, իսկ թեթև արդյունաբերության ոլորտը հանդիսանում է արդյունաբերության ենթաճյուղ, ինչը կառավարության կողմից հայտարարված քաղաքական շրջանակներում գերակա ուղղություն է։ Այս ընկերությունը նախատեսում է ներմուծել ջինսե գործված դենիմ անվանմամբ Չինաստանից, ընդհանուր արտադրանքի ծավալը 33.170.000 հայկական դրամի կարգի է լինելու, որից Հայաստանի տարածքում նախատեսում է իրացնել պատրաստի արտադրանքի 21.170.000 դրամը և Եվրասիական Ցեսական Միության այլ անդամ երկրներում 12.000.000 դրամը։ Նախատեսված ծրագրի շրջանակներում, պարոն վարչապետ, նախատեսվում է ստեղծել 3 նոր աշխատատեղ միջին 78.000 դրամ միջին աշխատավարձով, ընդհանուր իրականացնել շուրջ 13.5 միլիոն ամերիկյան հայկական դրամի ներդրում, իսկ արտոնություն ստանալու համար ներկայացված հումքի արժեքը 10.510.413 դրամ է, որի նկատմամբ հաշվարկվող մաքսատուրքը, այսինքն 10%-ը, կազմում է շուրջ 1.5 միլիոն դրամ, այսինքն ըստ էության արտոնությունը վերաբերում է 1.5 միլիոն դրամի։ Մեծագույն վարչապետ, նաև թույլ տվեք տեղեկան հրապարակել այս պահի դրությամբ այս գործիքի կիրառմամբ որքան ներդրումային ծրագրեր են հավանության արժանացել։ Ընդհանուր առմամբ ներառյալ նանման ՍՊ-ն, եթե հավանության արժանանա, 77.57 միլիոն ամերիկյան դոլարի ներդրումային ծրագրերը այս գործիքի շրջանակներում տրվել, որը նախատեսում է շուրջ 1700 աշխատատեղ։ Տարվա ավարտով պայմանավորված, քանի որ Էկոնոմիկայի նախարարությունը նաև մոնիտորինգ է իրականացնում, նաև կներկայացնենք, թե այս նախատեսված աշխատատեղերից և ներդրումներից որքանն է փաստացի իրականացվել։ Այսքանը, շնորհակալություն։ Հարցեր։ Ես հարցեր տամ, պարոն Մինասյան, փաստորեն իրանք այսքանով այս արտոնությամբ տնտեսում են 1 միլիոն դրամ։ 1.5 միլիոն դրամ ընդամենը մաքսատուրքից արտոնություն։ Այս թղթերը լրացնելու ժամանակ իրանց, ինձ թվում է, 1.5 միլիոն դրամից պետք է շատ ուշադիր լինել, թվերը 77 միլիոն ներդրում, 3 աշխատատեղ, ճիշտ ասած ձեր 77 միլիոնի դիմաց 1700 աշխատատեղը և 10 միլիոնի դիմաց 3 աշխատատեղը ինչ-որ անհամաչափություն կա, բայց այս մասին մենք պետք է հատուկ ուշադրություն դարձնենք։ Մենք պետք է բանաձև ընտրենք և կարծում եմ դա նորմավորված է, բայց նույնիսկ եթե ես պատկերացնում եմ ինչքան են իրանք այս թղթերի վրա ժամանակ ծախսել ու ինչ են շահել, առարկություն կա, ընդունված է։ Պարոն վարչապետ, ձեր թույլ տվությամբ լրացուցիչ պարզաբանում տամ, որ 77.57 միլիոն ամերիկյան դոլարը վերաբերում էր մինչ այժմ այս գործիքի ամերիկյան դոլար, այո, մի շարք ընկերություններին տրված արտոնություն։ Շատ լավ, դա ավելի լուրջ դիվ է։ Շնորհակալ եմ։ Օրակարգի 18-րդ հարցը վերաբերում է նորից արտոնությանը, տվյալ դեպքում ավելացված արժեքի հարկի 3 տարով հետաձգմանը։ Շանթ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որն առավել հայտնի է հեռուստատես Շանթ հեռուստաընկերություն անվանումով, նախատեսում է վերազինել իր ամբողջ համակարգը և HD թվային հեռարձակման նոր արբանյակային հեռարձակում ապահովել, որի շրջանակներում ներկայացել է ներդրումային ծրագիր։ Ընդհանուր ներդրումային ծրագիրը կազմում է 2.45 միլիարդ հայկական դրամ, որից 390 միլիոն դրամը տվյալ բնագավառում առկա ժամանակակից սարքավորումների ձեռքբերման համար է։ Ծրագրի իրագործման արդյունքում կստեղծվի մոտ 90 աշխատատեղ, միջին աշխատավարձը կազմելով 16 թվականի համար 190.000 դրամ, 17 թվականի համար 195.000 դրամ և 2018 թվականի համար 200.000 դրամ։ Այս արտոնությունը կամ իրավունքը, որ վերապահվում է Շանթին,
4 գիրատեսչությունների կողմից գնահատվել է, միջին գնահատականը կազմել է 29.5 միավոր, անհրաժեշտ 26 նվազագույնի դիմաց։ Ոլորտային գիրատեսչությունը տրանսպորտ և կապի նախարարությունը տվել է 36 միավոր, Էկոնոմիկայի նախարարությունը 31, Պետական եկամուտների կոմիտեն 26 և Ֆինանսների նախարարությունը 25։ Ձարգոյ պարոն վարչապետ, նաև ձեր թույլտվությամբ այս գործիքի կիրառմամբ էլ հրապարակեմ այս պահի դրությամբ, քանի ընկերություններ են, որ ստացել են այդպիսի արտոնություն և ինչ ներդրումային փաթեթներ են։ Գործիքը կիրառվում է 2009 թվականի աշնանից, այս պահի դրությամբ 65 ընկերություն օգտվել են այս իրավունքից, ընդհանուր ծավալը արտոնությունների հետաձգման, ավելի ճիշտ 3 տարով, 42 միլիարդ դրամի կարգի է, բայց մենք հիմա պետական եկամուտների կոմիտեի հետ ճշտում ենք, թե այս ընկերություններից քանիսն որ արդեն վճարել է, այսինքն լրացել է իրենց ժամկետները 3 տարվա, հետաձգման և արդեն վճարումներ են կատարել, ընդհանուր աշխատատեղերի թիվը 6688 է նախատեսված եղել, այս պահի դրությամբ մեր մոնիտորինգային արդյունքը գնահատել է 5025 ստեղծված աշխատատեղ։ Ստանալով պետական եկամուտների կոմիտեի տվյալները, մենք նաև լրացուցիչ կներկայացնենք ձեզ և կառավարությանը, թե սրա կիրառման արդյունքում որքանով են նպաստ բերվել տնտեսության աճին ու առաջընթացին։ Այսքանը, շնորհակալ եմ։ Հարցեր։ Շատ լավ, եթե դուք մոնիտորինգ եք անում, ինչքան է նախատեսված եղել աշխատատեղերը, ինչքան է ստեղծվել, զուգահեռաբար հնարավոր չի հասկանալ, ինչքան է փող վերադարձել։ Այդ մոնիտորինգը չկա, մենք հետաձգում ենք և սպասում ենք, որ որոշակի ժամկետ հետո մենք ռեգուլյար պետք է հարցում անենք Պեկին։ Պարոն վարչապետ, քանի որ խոսքը վերաբերում է ավելացված արժեքի հարկի տարբեր ժամանակահատվածներում վճարմանը, այսինքն օրինակ մենք հավանություն ենք տալիս ծրագրի, որը նախատեսում է ընդունենք մինչև 2017 թվականի կեսերը այս սարքավորումների ներմուծում, հենց ներմուծման պահից սկսած է գործում 3 տարվա ռեժիմը։ Ես խոսքս վերջինի մասին չի, ձեր ամփոփ տեղեկանքը, որ դուք ասում եք, եթե մենք այս գործառույթը անում ենք, մենք այսուհետ պետք է հետևենք, թե աշխատատեղ ստեղծել են թե չէ, պարտավորություն արել են թե չէ և պարտավորված հետաձգումները կատարվում են թե չէ։ Համակարգ կա դրա հասկելու, թե ռեգուլյար մենք դիմում ենք, հասկանում ենք։ Որպես այդպիսին համակարգ չունենք, մենք չունենք ձևավորում, երկու պատճառով։ Առաջինը, ընկերությունում այցելությունը դիտվում է որպես ըստ էության միջամտություն ընկերություններին, դրա համար մենք հարցումների միջոցով փորձում ենք բացել։ Պարոն Մինասյան, ես չեմ ասում դուք գնաք բիզնեսից տեղեկանք ուզեք, դուք ունեք, մենք ունենք կառույց, իմիջիալոց նորից անդրադառնալով են հանձնարարականներին, ես ուզում եմ հատուկ նշեմ, Պեկին ես նոր հանձնարարություն չեմ տվել, ես Պեկին ասել եմ, ինքը իր գործառույթը կատարի ընդամենը։ Այս պահին դուք լինելով էկոնոմիկայի նախարար, տալով արտոնություններ բիզնեսին, ստեղծելով բարենպաստ պայմաններ, որպեսի բիզնեսը զարգանա, աշխատատեղ հետաձգելով գումարներ, հետո այդ հարցը որևից է ձև մոնիտորինգ չի արվում, ես չեմ ասում գնաք բիզնեսից տեղեկանք ուզեք, Պեկի հետ պայմանավորվեք, հաշվետվության ձև արեք, չգիտեմ, համապատասխան տարածքային կառավարման կառույցների հետ, թե ինչ աշխատատեղ է ստեղծում։ Ինչքան ժամանակ է ծախսել նախորդ ընկերությունը մինչև այս արտոնությունը ստացելա։ Ընկերությունը մոտավորապես 1 շաբաթ։ Այն ո՞նց էր կոչվում։ Նանմանը։ Շան ժամանակը։ Չէ, Նանմանը։ Նանմանը ինչքան ժամանակ է ծախսել։ Այո, երբ է դիմել ձեզ։ Գրեթե 1 շաբաթ էլ Նանմանը։ Չեմ հավատում։ Ես կարող եմ ներկայացնել։ Դուք 7 հատ վիզա եք ինձ ասել նախարարների։ Չէ, ներկայացման մասին է խոսքը։ Երբ է ինքը դիմե, երբ ենք մենք իրեն արտոնություն տալիս։ Լրացուցիչ տեղեկացնում ես, պարոն վարչապետ։ Չի գիտեք։ Ես պարոն չգիտեմ, որովհետև։ Բա ինչու, պարոն Մինասյան, շատ բիզնեսին աջակցող նախարարություն եք։ Դուք պետք է իրանց ձեռը բռնած բոլոր կառույցներով գնաք, որ իրանք իրանց ապահով զգան, որ որևիցե մեկը իրենց չխոչընդոտի։ 1 000 000 դրամ 500 000 արտոնություն ա խնդրում։ Երևի մի 7 ամիս նամակագրություն ա գրել։ Մենք պետք է այդ ամեն ինչը դասակարգենք և կանակենք այնպես, որ այս վիզաների, ստորագրությունների, այս բյուրոկրատիան վերացնենք։
ca xaghi canon, hai tarar men covores xaghi canon taka, hamapatasxan nakharutyun artunutyun talisa berum asteg. 7 hat viza, 25 bal, 26 bal, guts'e ev tramabanutyun ka, hay ճիշտ վստահ եմ որ tramabanutyun ka, բայց այս ամեն ինչը պետք է վերացնել. Պետք է լինի ձևակերպված խաղի կանոն, որի դեպքում ենք մենք տալի։ Վերջ, մնացած առանձին դեպքերը հատուկ նայում ենք։ Շատ լավ։ Եվ նաև ինձ կզեկուցեք, թե ինչ է կատարվել սրա արդյունքում, ինչքան աշխատատեղ, ինչքան փող հետաձգված վերադարձվել է եւ այլն։ Լավ։ Հարցություն կա։ Նախ շնորհակալություն այդ հստակ դիրքորոշման համար, իսկապես շատ լուրջ խնդիր է, երբ ներդրողի ձեռքից բռնած ոչ միայն ներդրման պահին, նաև դրանից հետո բյուրոկրատիան թեթևացնելու, չհիմնավորված միջամտությունը հանելու առումով մենք ներկայումս իրականացնում ենք աշխատանքները եւ առաջիկայում կներկայացնենք նաև ձեզ կոնկրետ գործողությունները, գործիքակազմը, բայց այս պահին այն ինչ այս արտոնությունների համակարգն է, Էկոնոմիկայի նախարարությունում մեկ օր անգամ ավել որևէ ներդրող չի սպասում, կարող ենք սա հարցումները կատարել, կազմակերպել, ինչ վերաբերում է այլ գերատեսչությունների կարծիքներին, ապա այո, նախատեսված օրենքի շրջանակներում է, որ պետք է գնահատականներ հնչեցնեն եւ կառավարության որոշմամբ ես անպայման ձեր հանձնարարական նկատի առնելով առաջիկայում կառաջարկենք նաեւ այս ուղղությամբ ավելի թեթևացումներ։ Եվ նաեւ ներկայացրեք, ինձ խնդրում եմ, երբ որ դիմում են ձեզ, մենք երբ ենք այդ արտոնությունը տալի, ինչքան ժամանակ է տևում, միջև մեր բոլոր հատյաներով այն անցնում է, լավ։ Շատ բարի։ Շնորհակալություն։ Առարկություն կա։ Ընդունված է, շնորհակալ եմ։